Դրանք են Տորոնտոն, Փարիզը, Ժնևան, Հռոմը, Հյուստոնը, Երևանը։ Մարո Քոչինյանը թվարկում է աշխարհի այն 15 քաղաքների անունները, որտեղ հայերը լուրակցիաներ են անցկացնում։ Պահանջը մեկն է՝ ազատ արձակել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց։ Տորոնտոյի հայերը բողոքի լուրակցիա են անցկացրել ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց։ Մեր շարժումը, մեր նախաձեռնությունը, ես կուզեի ասել, որ բացարձակապես ապակաղակական է, ոչ մի քաղաքական և ոչ մի կուսակցության չի պատկանում, սա միայն հայ համայնքների, հայերի ձայնն է, սփյուռքի ձայնն է, որ տեղի ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը իմանա, որ մենք ձեզ հետ ենք, մենք ձեզ մենակ չենք թողել, ամեն հնարավոր բան կանենք, որպեսզի մեր տղաներին եւ աղջիկներին կարողանանք անհապաղ վերադարձնել։ Մոնրեալում էլ հայերը Կանադայի արտաքին գործերի նախարարից են պահանջել, որ հստակ ուղերձով հանդես գա ու Ադրբեջանից պահանջի ազատել հայ գերիներին։ Ռուսաստանում էլ լուրջ ռեակցիաները շարունակվում են արդեն 3 ամիս։ Մոսկվայում արտաքին գործերի նախարարության եւ Ադրբեջանի դեսպանատան դիմաց հայերը պահանջում են ազատ արձակել հայ գերիներին։ Կան տարբեր շրջանակների կողմից եւ ուշադրություն եւ արձագանքներ եւ ռուսական ԶԼՄ-ների կողմից անընդհատ օրակարգի մեջ է այս թեման եւ տարբեր քաղաքական եւ պետական գործիչներից այս թեմային պատասխանատու, այսպես ասեն, գործիչների կողմից նույնպես կա ուշադրություն արտաքին նախարարության աշխատակիցների եւ նույնիսկ եղել է որ ակցիաներից մեկի ժամանակ Ռուսաստանի պաշտպանության նախարարն այսօր եղել է արտաքին նախարարությունում եւ այսի ժամանակ մտածել է մասնակցին եւ հայտնել իր աջակցությունը։ Միաժամանակ բողոքի ակցիա է եղել Երևանում Ռուսաստանի դեսպանատան եւ ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց։ Աշխարհի հայերը կոչ են անում անհապաղ ազատ արձակել Ադրբեջանում որպես պատան պահող հայ ռազմագերիներին եւ քաղաքացիներին, ովքեր 2020 թվականի պատերազմից հետո մինչ օրս գտնվում են գերության մեջ։ Ադրբեջանը պատերազմի ավարտից ի վեր շարունակաբար ոտնահարում է Ժնևի ռազմագերիների հետ վարվելակերպի մասին կոնվենցիաները։ Հաղթում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կնքված հրադադարի երակողմ պայմանագիրը։ Ադրբեջանում պահվող հայ գերիներին ազատ արձակելու պահանջով ակցիաները շարունակվելու են։ Սփյուռքի հայերը նամակներ են ուղարկելու իրենց երկրների պաշտոնյաներին, որպեսզի նրանք Ադրբեջանից պահանջեն կատարել ձեռքբերված պայմանավորվածությունները։